Ողջույն ժողովուրդ ջան, մի քիչ մնանք հավաքվենք։ Ողջույն բոլորին։ Խնդրում եմ ասեք ինձ լսում եւ տեսնում եք։ Ամեն ինչ նորմալ է։ Ու մի քիչ սպասենք հավաքվեն։ Արդեն ինձ հարցեր են ուղղվել։ Ես ողջույն բոլորին։ Մարի ջան, մենք մինչև 17:00 ավարտած կլինենք, այնպես որ ես էլ ունեմ անհետաձգելի գործեր։ Ողջույն, Հայաստանում սարսափելի լարված վիճակ է, եթե դեմ չեք, Մարինե ջան, ես իմ հարցը հետո ուղղեմ։ Իհարկե կարող եք հետո ուղղել, կարող եք այստեղ թողնել չաթում, հետո կպատասխանենք, կամ ձեր հարցի պատասխանը կլսեք ձայնագրության, լայվը պահպանվելու է, կլսեք ձայնագրության համար եւ ինչ է կատարվում Հայաստանում, արդեն ես էլ գիտեմ, որ ցույցեր են կազմակերպում, բայց չեմ պատկերացնում ինչ է կատարվում, եթե կարելի է երկու բառով մի հատ տեղեկանանք, թե ինչ է կատարվում ու անցնենք մեր գործին։ Եթե այդքան սարսափելի է, դրա համար ես էլ վախեցա։ Ողջույն Արև ջան, ողջույն մեր մյուս մասնակիցներին, Անին, Նատալի։ Մարի ջան, հարցդ տեսա, հիմա կպատասխանեմ։ Լավ, ողջունում եմ բոլորին, ովքեր ներկա են եւ ողջունում եմ բոլորին, ովքեր հետո կմոտենան եւ ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր հետո կդիտեն այս լայվը։ Սիրելիներս, ես այս լայվի նպատակն է ներկայացնել նումերոլոգիայի իմ կուրսի մանրամասները, ներկայացնեմ այդ կուրսը եւ անցկացման ամբողջ ալգորիթմը եւ շատ են հետաքրքրում թե այդ ինչ կուրս է, ինչպես եմ անցկացնում, ես այստեղ մի փոքր կբացեմ այդ կուրսի անցկացնելու ալգորիթմի մանրամասները եւ իհարկե ես անպայման այսօր կպատասխանեմ բոլոր հարցերին, որոնք ուղղել եք ինձ այս մի քանի օրվա ընթացքում։ Նշեմ, որ այս անգամ հարցերի մեծ մասը վերաբերում էր տոհմին եւ ես իմ մոտ արդեն ցուցում առաջացավ, որ նորից սկսեմ տոհմի հետ տարվող աշխատանքների ինտենսիվ պարապմունքները եւ որոշեցի, որ մոտակա օրերս ես կազմակերպեմ տոհմի նվիրված տրեյնինգներ, որովհետև շատ են հարցերը
Հարցերը եւ շատ են, եւ շատ տրամաբանական են, եւ շատ լավն են հարցերը։ Դրա համար ես որոշեցի հատուկ ֆորմատով տոհմին վերաբերվող տրեյնինգ անցկացնեմ, բայց այսօր էլ շատ հարցեր եք ուղղել ինձ եւ շատ հետաքրքիր հարցեր, ես այսօր անպայման կպատասխանեմ այդ հարցերին։ Եթե կան էլի ձեզ հետաքրքրող հարցեր կապված տոհմի, նումերոլոգիայի եւ անցկացվելիք կուրսի մանրամասների վերաբերյալ, ապա խնդրում եմ հենց այստեղ կարող եք այդ հարցերը ուղղել։ Հիմա ես երկու բառով ուզում եմ ներկայացնեմ նումերոլոգիայի անցկացվելիք կուրսը եւ ցանկանում եմ ձեզ ներկայացնել այն բոլոր մանրամասներին եւ նշեմ նաեւ, որ այն մարդիկ, ովքեր ավելի խորությամբ են ուզում ծանոթանալ նումերոլոգիայի կուրսի մանրամասներին եւ արդեն որոշել են, որ մասնակցեն, անցնեն կուրսը եւ կամ մի քիչ կասկածում են, ես նրանց համար առանձին Zoom-ի հարթակում վաղը հանդիպում կկազմակերպեմ, որպեսզի ես արդեն հատուկ պրեզենտացիայով ներկայացնեմ այս կուրսը եւ իր բոլոր մանրամասները։ Ողջույն Ելենա ջան, ես էլ եմ ողջունում։ Ահա, հիմա եկեք արագ ես ներկայացնեմ նումերոլոգիայի անցկացվելիք կուրսը եւ մնացած մանրամասները կխոսեմ Zoom-ի հարթակում վաղը եւ առավոտյան ես կդնեմ հայտարարություն ժամը կդնեմ եւ ներկայացնեմ հիմա թե ինչ է իրենից ներկայացնում այս նումերոլոգիայի կուրսը։ Նումերոլոգիայի այս կուրսը ակառան նումերոլոգիայի բազային կուրսի ծրագիրն է, որը ես անց եմ կացնում on-line տարբերակով եւ նա համարվում է նումերոլոգիական դիսցիպլինայի շատ կարևոր, շատ առաջադեմ եւ շատ ունիկալ մեթոդ, ըստ որի պատրաստում ենք նումերոլոգներ իրենց հենց ինքնուրույն որպես նումերոլոգ մասնագիտությամբ ավարտելով եւ սերտիֆիկացվելով, որոնք կարող են աշխատել որպես նումերոլոգներ եւ իհարկե նաեւ լրացուցիչ մասնագիտություն է բոլոր այլ մասնագետների համար, հատկապես քոուչների, փսիխոլոգների, հոգեբանների, բոլոր մարդկանց համար, ովքեր աշխատում են խմբերում, մարդկանց ուսումնական, դասերակցական գործունեությամբ են զբաղվում, բոլոր բիզնեսմենների համար, ովքեր ունեն մեծ կադրային բազա եւ նրանց այդ կադրային ընտրության խնդիրներ կարող են առաջանալ, շատ օգտակար է եւ վերջապես բոլոր նրանց, ովքեր ցանկանում են ավելի խորը ծանոթանալ իրենց եսի հետ, ովքեր ցանկանում են ավելի լավագույն կերպով ռեալիզացվել այս կյանքում եւ իմանալով իրենց շատ լուրջ, խոր առանձնահատկությունների մասին, այն է իրենց ծննդյան իրավունքով ստացված թվերի վիբրացիաները եւ նրանց էներգիաների բնութագրերը եւ որը կարող է ծառայել իրենց ընտանիքին, իրենց երեխաներին, իրենց մտերիմներին լավ ճանաչելու, ճիշտ դաստիարակելու երեխաներին, ճիշտ ռեալիզացնելու ճանապարհ հարթելու եւ իհարկե ճիշտ փոխհարաբերություններ ստեղծելու արտաքին աշխարհի հետ։ Կուրսը շատ հագեցած է, շատ հետաքրքիր անցկացվող կուրս է եւ այն իրենից ներկայացնում է կարելի ասել հոգեվոր պրակտիկա եւ պետք է նշեմ, որ կուրսի հեղինակը այն յոգայի նումերոլոգիա է եւ կուրսի հեղինակը յոգայի հիմնադիր, կունդալինի յոգայի հիմնադիր Պահաճանն է, որը այս նումերոլոգիան համարել է ջրհոսի դարաշրջանի հոգեթերապիա։ Եվ իրոք այն շատ թերապևտիկ է եւ շատ մեծ այսօր տարածում է գտել հատկապես հենց փսիխոնումերոլոգիայի ոլորտում,
նշեմ, որ հենց ինձ հարց են ուղղել, թե ինչ է նշանակում փսիխոնումերոլոգիա, միանգամից դրան էլ պատասխանեմ, որ փսիխոնումերոլոգիան հոգեբանության եւ նումերոլոգիայի հաջող համակցություն է, որը հնարավորություն է տալիս երկու գիտությունների գիտելիքները օգտագործել մարդու բոլոր խնդիրների լուծման, հոգեշտկման, ռեալիզացման եւ մարդու հոգեվոր զարգացման նպատակով։ Ինչ է նշանակում ռեալիզացվել։ Ռեալիզացվել նշանակում է ճիշտ ապրել, նշանակում է լավ ճանաչել սեփական եսը, հասկանալ սեփական խնդիրները, հասկանալ արարչի կողմից տրված իրեն բոլոր տաղանդները, բոլոր նվերները, այսպես պարգևները, որը որպես ռեսուրս հաղորդել է իրեն, իմանալ իր հոգու խնդիրը, իմանալ թե ինչ է անհրաժեշտ, ինչ պետք է սովորի, ինչ դասեր պետք է քաղի եւ ինչպես պետք է գտնի իր համար ճիշտ ճակատագիրը եւ վերջապես իմանալ թե ոչ ճանապարհով է գնում ոչ ճանապարհով պետք է գնա ինքը դեպի իր առաքելությունը, հա, իր առաքելության խնդիրը իմանա։ Սա մի հրաշալի միջոցառում է եւ որպես մասնագիտություն եւ ընդհանրապես որպես կյանքի դպրոց անցնելու համար, որը կկազմակերպի շատ բարեհարմար, անվտանգ եւ հաճելի կերպով, երևի կտևի մոտավորապես ամիս ու կես եւ դա կապված է խմբի ռեժիմից, խմբի հետ պայմանավորվող ռեժիմից եւ կտրվի իհարկե սերտիֆիկատ, իսկ փսիխոնումերոլոգները, այսինքն նրանք են, ովքեր ունեն հոգեբանական կրթություն, հոգեբաններ են, հոգեթերապևտներ են եւ անցնում են այս կուրսը իրենց աշխատանքը ավելի խորացնելու, ավելի հարստացնելու, ավելի հետաքրքիր դարձնելու, ավելի հեշտացնելու եւ իհարկե ավելի պահանջված դարձնելու նպատակով, որովհետեւ այս գիտելիքը, այս տալիս է շատ հզոր գործիքներ բոլոր մասնագետներին եւ այդ հզոր գործիքը շատ ունիվերսալ կերպով, շատ հարմար կերպով կարողանում են օգտագործել բոլորը։ Իսկ փսիխոնումերոլոգները նրանք կարողանում են անձի նումերոլոգիական այսպես պատկերը քարտը կազմելով շատ նոր բան իմանալ նրա մասին եւ իր ընտրությամբ կարող են նրանք տեղեկացնել մարդուն որպես նումերոլոգիական տեղեկատվություն եւ կարող են իրենց ճանաչողության, իրենց նոր գիտելիքների իմացության շնորհիվ կարող են կազմակերպել իրենց աշխատանքները։ Շատ հետաքրքիր է հենց այն միտքը, որ ինչ է անում փսիխոնումերոլոգը, հա, կամ նումերոլոգը։ Հոգեբանը այսօր պետք է անպայման լավ հասկանա արդի ժամանակաշրջանի փոխվող նոր ժամանակաշրջանի այն դրույթները, որը պահանջվում է ջրհոսի դարաշրջանից եւ որը ելնում է այս դարաշրջանի էներգետիկ վիբրացիոն փոփոխություններից եւ անպայման պետք է անպայման պետք է վերանայի իր աշխատանքները, որպեսզի արդեն կարողանա տիրապետի տրանսպերսոնալ մեթոդներին։ Դա շատ կարևոր է հոգեբանների համար, որովհետև այսօր հսկայական աշխատանքներ են կատարվում այս մեթոդով եւ ավելի արագ, բարեհարմար եւ արագ կարողանում են հասնել նպատակին, հա, եւ նշեմ, որ այս մեթոդի կիրառումը ավելի պահանջարկ ունի այսօր, իսկ այս դիսցիպլինայի իմացությունը, ասենք նումերոլոգիայի իմացությունը իհարկե օգնում է բոլորին
օգնում է բոլորին, որպեսզի կարողանան ճիշտ կազմակերպել, ունենալ ձեռքի տակ ավելի ուժեղ գործիքներ եւ ավելի լավ առաջնորդվել եւ իրենց աշխատանքում եւ ավելի ճիշտ առաջնորդել մարդուն տանելով դեպի լավագույն ռեալիզացման։ Նումերոլոգը տալիս է մարդուն իր ներկայացնում է մարդուն իր իդեալական եսի պատկերը։ Ինչ է սա նշանակում։ Եթե մենք պատահական չենք ծնվել մեր այն օրը, այն ամսին եւ այն տարուն, եթե մեր այդ ծնունդը այս մարմնացման մեջ պատահական չէ, ուրեմն մեզ համար շատ կարեւոր է այդ օրը եւ կարեւոր է թե ինչ թիվ է ներկայացնում այդ օրը, որովհետեւ ցանկացած թվի հետևում գտնվում է էներգիա։ Ցանկացած թիվ իրենից ներկայացնում է որոշակի վիբրացիա եւ այդ վիբրացիան բնութագրվում է որոշակի էներգիաներով։ Դե պատկերացրեք, որ այս էներգիաների իմացությունը ինչքան կարեւոր է եւ նումերոլոգիան հենց տալիս է այս իմացությունը, տալիս է այս տեղեկությունը եւ ներկայացնում է մարդուն թե արարչի իսկությամբ, ծննդյան իրավունքով ինչպիսի պատկեր է ներկայացնում իր այսպես կյանքի քարտեզը, որը տվյալ դեպքում մեզ համար նումերոլոգիական քարտն է, եւ ինչ խնդիրներ է անհրաժեշտ, որպեսզի լավագույն կերպով ռեալիզացվի եւ այն բոլոր թվերը, որոնք ներկայացնում են քարտի թվերը, որոնք ներկայացնում են մարդու այս կամ այն ասպեկտները, կյանքի ասպեկտները, ներկայացնելով մարդը իմանալով այս մասին եւ իմանալով այս թվերի ռեալիզացման լավագույն տարբերակը, նա կարող է շատ հեշտ եւ դյուրին կերպով ծանոթանալ այն իր եսի լավագույն տարբերակին, որով իրեն այսպես ստեղծել է, հա, Աստված, արարիչը, դիեզերքը իր կյանքը լավագույն կերպով ապրելու համար։ Ահա այս տարբերակը մեզ ներկայացնում է նումերոլոգիան։ Իսկ հոգեբանը դիրապետելով այս գիտելիքին, նա կարողանում է ոչ միայն տալ տեղեկություն այս վիբրացիաների մասին եւ այս իրողությունների մասին, այլ նա կարողանում է օգնել մարդուն, որպեսզի նա կարողանա այս բոլոր խնդիրները լավագույն կերպով ռեալիզացնի եւ նա կարողանում է իմանալ, թե ինչպես է աշխատում հենց այդ վիբրացիաները մարդու մոտ այստեղ եւ հիմա կյանքի այս հատվածում եւ ինչով է պայմանավորված մարդու հոգեբանական խնդրեմը, որը իր գանգատների լոկուսն է, ինչով է պայմանավորված այդ խնդրեմը ելնելով իր վիբրացիաների բնութագրումից, հա, այսինքն իմանալով, թե ինչ կարմա ունի մարդ, ավելի կոնկրետ ասեմ, կարելի է իմանալ, թե որն է այդ մարդու դժվարությունները եւ որոնք են մարդու համար տարբեր կյանքի տարբեր ոլորտներում, անձնական, փոխհարաբերությունների, ֆինանսական, առողջական ոլորտներում այդ դժվարությունների պատճառները եւ ինչպես պետք է օգնել մարդուն, որպեսզի բարեհաջող կերպով հավասարակշռի, բալանսավորի այն թվերի վիբրացիաները իր համար, որպեսզի կարողանա հենց շտկել եւ օգնել այդ մարդուն։ Ինձ թվում է կարողացա ներկայացնել փսիխոնումերոլոգիան որպես ժամանակակից մասնագիտություն, ժամանակակից ոլորտ եւ շատ հաճելի կլինի, որ մեր այսօրվա բոլոր հոգեբանները, մանկավարժները, քոուչները շատ լավ դիրապետեն այս թվերի վիբրացիաներին, որը անկասկած իրենց կօգնի։ Հիմա մի փոքր ներկայացնեմ, թե կուրսը ինչպես ենք անցնում։ Մի հատ ես ձեր բարի օր Շուշանիկ ջան։ Ահա, եթե հարցեր չունեք, ես շարունակեմ ներկայացնել կուրսը, իսկ եթե հարցեր ունեք, ուրեմն կարող եք ուղղել։ Հիմա կուրսը ես անց եմ կացնում շատ
հարմար ֆորմատով, նախ ես տրամադրում եմ վիդեո եւ աուդիո տարբերակով շատ լեկցիաներ եւ տեղեկություններ, որպեսզի ձեր ժամանակը շատ չխլեմ եւ որպեսզի դուք այսպես խիստ ռեժիմի մեջ չմտնեք, որպեսզի ձեզ համար հարմար ռեժիմով անցնեք այդ ուսուցումը եւ պետք է շաբաթը 1 կամ 2 անգամ հանդիպենք, կենթանի հանդիպում կազմակերպենք, թվերի վիբրացիաները իմանանք, քարտեր կազմենք եւ պետք է տնային աշխատանքներ հանձնարարեմ, կազմեք ձեր յուրայինների բոլորի քարտերը, վերլուծեք այդ քարտերը եւ աշխատեք ձեր իսկ վիբրացիաների հետ, աշխատեք ձեր ընտանիքի անդամների վիբրացիաների հետ, մի խոսքով եւ տեսական ծավալով եւ գործնական ծավալով շատ խիստ հավասարակշռված է մեր գործունեությունը եւ ինձ թվում է շատ ձեզ համար շատ բարեհարմար կերպով ընդամենը շաբաթական 2 հանդիպումով 1 ամսում կամ 1 ամիս ու կեսում մենք կարող ենք ավարտել այդ կուրսը, իսկ դասընթացների ժամերը մենք պայմանավորվենք, թե որ ժամն է հարմար ամբողջ խմբին եւ խմբի հետ կաշխատենք մեր հարմար գրաֆիկներով։ Դրա համար ես միայն կարող եմ ասել, որ պարապմունքները սկսվում են փետրվարի 2-ից, որոշել եմ այդ օրը սկսել այդ պարապմունքները, հաշվել եմ այդ օրվա վիբրացիաները եւ գտնում եմ, որ շատ լավ վիբրացիաներով ենք սկսելու եւ անցնել գործի։ Եթե ունեք հարցեր նումերոլոգիայի կուրսի հետ կապված, խնդրեմ կարող եք տալ եւ հիմա անցնեմ ձեր հարցերի էլի հարց են ինձ ուղղել, ում համար է այդ նումերոլոգիան, ես կարծեմ արդեն նշեցի, միայն ավելացնեմ, որ նումերոլոգ դառնալու համար ոչ մի ռեկվիզիտներ չեն պահանջում, բոլորը կարող են դառնալ նումերոլոգներ, ովքեր կարող են գումարել եւ հանել իմանան, բարձ թվաբանական հաշվարկներ կատարել եւ նրանք, ովքեր ուզում են լրացնել գիտելիքները իրենց մասնագիտության համար եւ նույնիսկ նրանք, ովքեր ուզում են նոր մասնագետ դառնալ եւ ներողություն, ճիշտ է, Արմինե ջան, շնորհակալ եմ, որ ուղղեցիք մարտի 2-ին եմ սկսելու Ինձ մարտի 2-ին եմ, 2-ի վիբրացիաներն եմ հաշվարկել, մարտի 2-ին և կարող են աշխատել նրանք, ովքեր ցանկանում են ճանաչել իրենց ավելի խորը, ում հետաքրքրում է ավելի խոր տեղեկություններ իրենց կյանքի, իրենց հարազատների, անձի մասին, բոլոր առաջադեմ մարդկանց, ում հետաքրքիր է նոր գիտելիքներ, իմանալ աշխարհստեղծման, հոգևոր զարգացման, տիեզերքի եւ մարդու փոխհարաբերությունների եւ նրանց միստիկ կապի մասին եւ թվերի վիբրացիաների եւ նրանց էներգիաների որակների եւ հատկությունների մասին եւ իհարկե արդեն նշեցի մասնագիտական առումներով բոլոր մասնագետներին խորհուրդ եմ տալիս անցնել այս նումերոլոգիան եւ ցանկացած մարդու համար ոչ մի ռեկվիզիտներ նորից եմ կրկնում չի պահանջվում շաբաթը նույնը ջան կլինի 2 օր կամ եթե ցանկանում եք 1 օր երկար ժամանակով ուղղակի խումբը պետք է որոշի թե մոտավորապես ինչքան ենք անցնում եթե մենք անցնենք յուրաքանչյուր պարապմունքը 2 ժամով կանենք 3 օր շաբաթական եթե անցնենք յուրաքանչյուր պարապմունքը 3-3.5 ժամով կանենք 2 օր բայց ասեմ որ մեր բոլոր պարապմունքները շատ են երկարում հենց 3 մենք անցկացրեցինք ցեղի ներուժի ֆինանսական հոսքերի բարելավման ցեղի ներուժի օգտագործումը ֆինանսական հոսքերի բարելավման համար թեմայով նվիրված մարաթոն մաստեր կլաս, որը տևեց 5 ժամ եւ այդ 5 ժամը մենք չհասկացանք թե ինչպես անցավ։ Այնպես որ աշխատանքը շատ հետաքրքիր է։ Ես չեմ կարծում որ
կհոգնեք կամ չեմ էլ կարծում, որ ձեզ հոգնելով կարող ենք ստիպել աշխատել։ Այնպես որ դա շատ նախընտրելի է 2 օրով։ Հա, թվում է կարող ենք հարմարեցնել, կարելի է 2 օրով կազմակերպել։ 2 օրով 2.5 ժամ մոտավորապես այդպես կլինի։ Ահա, եթե կան էլի հարցեր կապված նումերոլոգիայի հետ, խնդրում եմ կարող եք դնել, հարցնել եւ նշեմ նորից ավելացնեմ, որ վաղը երեկոյան երևի ժամը էլի 6-ին, Երևանի ժամանակով 6-ին, 7-ին, հա 19:00-ին կամ 18:00-ին, ես հիմա կոնկրետ չեմ կարող ասել, ովքեր ցանկանում են մասնակցել, թող նշեն, թե որ ժամն է իրենց հարմար, նրանք ովքեր ցանկանում են ավելի մանրամասն իմանալ նումերոլոգիայի այդ կուրսի մասին, Zoom-ի եթերում մենք կհավաքվենք եւ ես այնտեղ կանցկացնեմ շատ հետաքրքիր միջոցառում Ես տեղում կկազմեմ շատ պատահական ինձ անծանոթ մարդու նումերոլոգիական քարտը եւ կկատարեմ այդտեղ էքսպրես դիագնոստիկա, որովհետեւ դուք տեսնեք, թե ինչպես է աշխատում նումերոլոգը, ինչպես է աշխատում նումերոլոգիական կոնսուլտացիան եւ ինչպես է այդ գիտելիքը ընկալվում մարդու կողմից Կուրսը մասնագիտական պրոֆեսիոնալ կուրս է, որը վճարովի է եւ այն սերտիֆիկացվում է նումերոլոգի մասնագիտացմամբ։ Սա ուսումնական ֆորմատով լուրջ պրոֆեսիոնալ կուրս է։ Դրա համար վճարովի է։ Մանրամասների համար կտեղեկացնեմ, եթե հետաքրքրում է վճարի հետ կապված մանրամասները, կտեղեկացնեմ անձնական նամակով կամ վաղը մեր Zoom-ի հարթակում հավաքույթի ժամանակ։ Ահա, հիմա սիրելիներս, եթե հարց չկա, ես անցնեմ այն բոլոր հարցերին, որը ուղղվել են ինձ։ Նորից նշեմ, որ բոլոր հարցերի մեծամասնությունը կապված էր տոհմի հետ եւ շատ լուրջ խնդիրների, լուրջ պրոբլեմների հետ կապված հարցեր են, որոնք խոսում են տոհմի համակարգից եկող լիցքերի, ոչ կառուցողական համոզմունքների, ծրագրերի առկայության մասին եւ դրա համար իմ մոտ ցուցում առաջացավ, որպեսզի եւս մեկ ինտենսիվ անցկացնեմ տոհմի թեմայով եւ ցանկացողները կարող են ընդգրկվել այդ կուրսի շրջանակներում լրացուցիչ կհայտարարեմ, թե երբ ուղղակի միտքը իմ մոտ այսօր սպոնտան առաջացավ։ Հիմա ես կամաց-կամաց անդրադառնամ այն հարցերին, որոնք կապված են հենց նումերոլոգիայի հետ կապված այն հարցերին, որոնք կապված են քարտը կազմելու ծննդյան թվերի հետ որոշակի անհամաձայնության առկայությամբ առաջացած խնդիրների մասին։ Օրինակ, ինձ ուղղել են շատ են ուղում հարցեր, թե ինչպես պետք է կազմվի մարդու նումերոլոգիան, երբ նրա ծննդյան տվյալների մեջ կա աղավաղում։ Սա լուրջ հարց է եւ շատ կարեւոր հարց է եւ բոլորի եւ նումերոլոգների համար, որովհետեւ մենք գիտենք, որ թիվը վիբրացիա է եւ թվի հետևում կա էներգիա եւ մենք գիտենք, որ մեր ծննդյան իրավունքով ստացած բոլոր թվերը, ստացած այդ վիբրացիաները մերն են եւ այդ վիբրացիաները շատ կարեւոր նշանակություն ունեն մեր կյանքում բարեհաջող կերպով ռեալիզացվելու համար, դրա համար էլ շատ կարևոր է, որպեսզի մեր ծննդյան տվյալները ճիշտ ուսումնասիրվեն եւ ճիշտ քննարկվեն եւ այս հարցին, թե եթե կան աղավաղումներ ծննդյան թվերի, ժամկետների, օրերի եւ այլնի միջև, ապա ինչպես պետք է կազմվի քարտը կամ ինչպես պետք է վարվի այդ մարդը,
իր նումերոլոգիական տվյալներին կամ իր վիբրացիաներին ծանոթանալու համար։ Նշեմ, որ այո, իրոք շատ մարդիկ կան, որոնք ծննդականում ունեն աղավաղված տվյալներ, օրը փոխված, ժամը փոխված կամ եթե մի օրվա տարբերություն է կամ ամիսը փոխված, հա, սրանք շատ լուրջ խնդիրներ են, իհարկե, եւ կարող եմ ասել, որ ամենալուրջը այն է, երբ օրվա փոխելը փոխում է ամիսը, փոխում է տարին, փոխում է մարդու հորոսկոպը, հորոսկոպի նշանը եւ փոխում է այն դեկադը, երամսյակը, որով անցում են կատարում դեպի մյուս դեկադան կամ փոխվում է տարվա թիվը ինձ թվում է շատ հազվադեպ դեպքում կարող է փոխվել, իհարկե երևի այն դեպքում, երբ մարդը ծնվում է դեկտեմբերի 31-ին եւ գրում են հաջորդ տարվա հունվարի 1-ին, սա եւս շատ լուրջ քննարկման թեմա է, բայց ես ձեզ ցանկանում եմ մի շատ կարևոր հանգամանք նշել։ Ճիշտ է, այո, մարդու իսկական ծննդյան օրը համարվում է այն օրը եւ այն պահը, երբ նա ծնվել է։ Բայց հանգամանքները դասավորվել են այնպես, որ մարդը ծնվել է մարդու ծննդյան ամսաթիվը գրվել է ուրիշ թիվ կամ ժամն է փոխվել, հա, այսինքն նիշի տարբերություն է գրանցվել նրա ծննդականի վրա։ Սիրելիներս, եթե այդ ծննդականը հենց անմիջապես չի փոխվել, հենց տեղում չի փոխվել, որպես արագ վրիպում չի համարվել եւ չի տարվել եւ տեղում փոխվել եւ այդ մարդը իր ողջ կյանքի ընթացքում այդ ծննդականով է ապրել եւ ապա դա նշանակում է, որ էներգոինֆորմացիոն դաշտում այս վիբրացիաները եւս դարձել են իրենը, որովհետեւ այս թիվը եւս իրենն է։ Սա, չգիտեմ, ճակատագրի հեգնանք է, չէ ճակատագրի հաջողություն է, թե ինչ որ բախտի հետ կապված մի իրողություն է, ես միայն կարող եմ ասել, որ այս փոփոխությունը մարդուն տալիս է եւս մեկ վիբրացիա։ Այսինքն մարդը ծնվել է այն օրը, որ օրը ծնվել է, եթե գրել են այս օրը, ապա այս վիբրացիան եւս կարող է իրենը լինել, որովհետեւ եթե մարդը կյանքի ընթացքում համարել է իր ծննդյան օրը այդ գրված թիվը, իր ծնունդը նշել է հենց այդ գրված թիվը եւ այդ գրված պասպորտով ծննդականով պասպորտ է հանել, ապա այստեղ Սա խոսում է այն մասին, որ այս վիբրացիաները արդեն ինտեգրացվել են մարդու էներգո-ինֆորմացիոն, էներգետիկ դաշտում եւ այս վիբրացիաները եւս նրան է համարում։ Դրա համար, երբ մեզ հարցնում են, թե ունեն փոփոխություններ տարվա օրվա հետ կապված, որը գրեմ, մենք նրան ուղղակի հարցնում ենք, եթե մարդը հասուն մարդ է եւ մինչեւ մի չի փոխվել իր անծննդականը, մենք ասում ենք, որ երբ որ դու ցանկանում ես, երբ որ նշում ես քո ծննդյան օրը, ուրեմն քո քարտի տվյալը դա կարող է լինել։ Իսկ ընդհանրապես ես իմ բոլոր հետևորդներին եւ բոլոր այցելուներին խորհուրդ եմ տալիս, որ իրենց քարտերը կազմեն եւ այն թվով, որպեսզի իրենք իմանան, թե այլ ինչ վիբրացիաներ են իրենց էլ ինչ վիբրացիաների տակ են գտնվում իրենք եւ կյանքը ցույց է տվել, որ մարդիկ կան, որ այդ փոխված վիբրացիաները ավելի հեշտ են ճիշտ են ինտեգրել եւ ավելի հաջողությամբ են ռեալիզացնում, քան իր ծննդականի տվյալները եւ սա խոսում եմ այն մասին, որ երևի եզերքը այդպես է որոշել, ուրեմն այդպես էլ պետք է։ Սա տվյալների փոխման աղավաղման մասին պետք չէ այս հասուն տարիքում պետք չէ փոխել անուն, պետք չէ փոխել ազգանուն, պետք չէ փոխել ծննդյան տվյալներ, որպեսզի շտկել այդ վրիպումները, մենք կարող ենք այդ վրիպումները շտկել առանց փաստաթղթերի փոփոխման, ուղղակի ճանաչելով եւ ինտեգրացնելով այս վիբրացիաները եւս նումերոլոգիական կոնսուլտացիաների միջոցով։
Իսկ հիմա պատասխանում եմ այն հարցին, թե ֆինանսական փողային եւ ոչ փողային կոդերի մասին։ Իմիջիայլոց նշեմ, որ ես անց եմ կացրել ֆինանսների հետ կապված կուրս, հա, ֆինանսական մատրիցա կոչվող կուրսը եւ հենց հիմա ես անցնում եմ նորից մարաթոն մեր տոհմի ներուժի ֆինանսական լիցքերի եւ ռեսուրսների ձեռքբերման վերաբերյալ եւ այստեղ երևի այս հարցերը ուղղողները նրանք են, ովքեր անցել են այս կուրսը եւ մասնակցել են այս մարաթոնին, կապված ֆինանսական կոդերի հետ Մրալոկյան առանձնացնում է երկու տեսակի կոդեր՝ թվային եւ ոչ փողային, ներողություն, փողային եւ ոչ փողային։ Ոչ փողայինը այն է, որ մարդը իծն է, չունի հնարավորություն փող վաստակելու, իսկ փողայինը այն է, երբ իծն է, մարդը ունի հնարավորություն, այսինքն կրում է այդպիսի վիբրացիա, որը այսպես գումարի նկատմամբ ունի ձգողականություն, հաջողություն եւ այլն։ Սա իհարկե շատ արժեքավոր տեղեկատվություն է եւ եթե մարդը տիրապետում է այս գիտելիքին եւ իմանում է իր ոչ փողային կոդի ստրատեգիան, հատկությունները եւ իմանում է թե ինչպես պետք է այս կոդը տրանսֆորմացնել փողայինի, ապա սա ուղղակի այս ոչ փողային կոդի արկայությունը մարդու համար աճելու, զարգանալու հնարավորություն է ստեղծում, որպեսզի կարողանա իր վարքում, իր կյանքում, իր կենցաղի եւ կեցվածքի մեջ մտցնի այնպիսի որակների ռեալիզացում, որը կօգնի իրեն գումար վաստակելու։ Դրա համար չպետք է վհատվել ոչ փողային կոդերի արկայությամբ, որովհետև եթե մենք անցնում ենք արդեն այս գիտելիքը եւ վերցնում ենք այդ ստրատեգիաները, նշանակում է մենք մեր ոչ փողային էներգիաները տրանսֆորմացնում ենք փողային էներգիայի։ Դրա վկան եմ ես, որը ըստ իմ կոդերի ունեմ երկու ոչ փողային կոդեր, որը իմ կյանքի ընթացքում հասցրել եմ տրանսֆորմացվել։ Այնպես որ ինչպես ասում են, դա տավճիռ չէ, ոչ փողային կոդ ունենալը, այլ ընդհակառակը հուշում է դիեզերքի կողմից, որպեսզի դուք կարողանաք աշխատել ձեր ֆինանսական հոսքերի ակտիվացման ուղղությամբ։ Տոհմը կարող է ֆինանսական խնդիրների առաջացման պատճառ լինել։ Այո, տոհմը կարող է եւ ավելին կասեմ, որ ֆինանսական խնդիրների առաջացման պատճառների մեծ մասը պայմանավորված է տոհմի համակարգից եկող ոչ կառուցողական համոզմունքների եւ ծրագրերի, լիցքերի հետ, այսինքն դա մեր նախնիների ոչ բարենպաստ կյանքի պայմաններից, նրանց կողմից ապրված այս կամ այն կյանքի սցենարներից, տրագեդիկ վախճան ունեցող սցենարներով են պայմանավորված, որոնք հիմնականում կապված են եղել փողի, հարստության հետ, որոնց համար կյանքի արժեք է ունեցել փողը, որոնց համար փողը պահպանելը ունեցել է կյանքի արժեք եւ իհարկե ունեցել են ժլատության պատմություններ, հա, ժլատ լինելու սցենարներ են ունեցել եւ նշեմ, որ մեր բոլորի նախնիներում էլ իհարկե կան կուլակաթափ եղած նախնիներ եւ սա մեծապես է ազդել մեր սերնդի ֆինանսական հոսքերի զարգացման վրա եւ շատ-շատերի մոտ այն արգելափակումներ են առաջացել այդ նեգատիվ համոզմունքների արկայության պատճառով։ Մենք երեք շատ մեծ հաջողությամբ աշխատել ենք այս խնդրի հետ, կատարել ենք մեդիտացիա եւ ինձ թվում է, որ այս բոլոր խնդիրները շտկելի են եւ ներկա ժամանակում ավելի դյուրին են եւ մարդը կարող է իր ֆինանսական հոսքերի ակտիվացման նպատակով շատ տարբեր
միջոցառումներ, հոգևոր զարգացման գործընթացներ, պրոցեսներ, վարություններ, իհարկե մարմնի հետ կապված շատ միջոցառումներ, սպորտային, յոգա, ցիգուն եւ այլ տեսակի մարզումների միջոցով զարգացնել իր ֆինանսական բարելավել իր ֆինանսական վիճակը։ Հաջորդ հարցը կապված է կրկնվող սցենարների հետ։ Հնարավոր է արդյոք կանգնեցնել այն կրկնվող սցենարը։ Սա իմ կարծիքով սա շատ առաջադեմ մարդու կողմից ուղված հարց է եւ շնորհակալ եմ նրան այս հարցի համար, որովհետեւ նա արդեն խոսում է շատ գրագետ տոհմի նկատմամբ adekvat դիրքորոշում ունեցող տոհմի համակարգի եւ նրա էներգիայի նկատմամբ բավականին ինֆորմացիա եւ գիտելիք ունեցող մարդու կեցվածքից եւ նրա այն հարցը, որ հնարավոր է կանգնեցնել կրկնվող սցենարները, ես մի փոքր պարզեմ, որ խոսքը այն կրկնվող պատմությունների մասին է, մարդկանց կյանքում այսպես սերնդից սերունդ գնացող ֆինանսական, առողջական, փոխհարաբերությունների եւ այլ ոլորտի դժվարությունների մասին են, որոնք այսպես սերնդից սերունդ կրկնվում են մարդկանց կյանքում, տարբեր անհաջողությունների, տարբեր հակասությունների, վատ իրողությունների կերպով եւ եթե մարդը նման հարց է տալիս, ուրեմն նա շատ լավ նկատել է, որ կա տոհմի ներսում այսպիսի խնդիր եւ դա հնարավոր է այո ավարտել, որովհետեւ դա հենց ծրագիր է, կարող է լինել ծրագիր, կարող է լինել էներգետիկ գրող, կարող է լինել զարյատ, լիցքեր, տոհմի համակարգից եկող լիցքեր, դրանք մեր նախնիների տխուր, կյանքի տխուր պատմություններն են, որոնք պետք է ոչ միայն ավարտել, այլ նաև տրանսֆորմացնել եւ դա այո իրոք հնարավոր է տոհմի համակարգում հնարավոր է աշխատել տարբեր տեսակի էներգետիկ, տրանսպերսոնալ, ասկեզային, ռիտուալ, շատ միջոցառումների միջոցով կարելի է կանգնեցնել։ Ես մեկ բան ավելացնեմ այստեղ այն մասին, որ այս մարդը, այսպիսի մարդիկ, որոնք բախվում են այս խնդրի հետ, անպայման պետք է հասկանա մի շատ կարևոր բան, որ դա իրենցը չէ, դա իրենց կյանքը չէ։ Իրենք ապրում են ուրիշի կյանքով, իրենք կրկնում են ուրիշի կյանքի, ուրիշի ճակատագրի սցենարները եւ վերապրում են անվանում են տոհմի համակարգում այս խնդրը անվանում են նաև պերիպլիցենիա, այսինքն ուրիշի կյանքը ապրելը եւ նշեմ, որ այդ խնդրը ինչպես եկել է, այնպես էլ կարելի է այդ խնդրից ազատվել եւ պետք է ազատվել եւ այն եթե ձեզ չհաջողվի այս կյանքում չհաջողվի ձեր կյանքում, ապա իմացեք, որ այդ տրանսֆորմացնելով դուք այդ սցենարը ավարտում եք ձեր հետնորդների համար, որպես ձեր հետնորդների համար ավելի բարեհաջող նախնի։ Շատ եմ հորդորում բոլորին, որպեսզի ճիշտ հասկանան եւ ճիշտ ըմբռնեն այս հանգամանքը, որ անգամ եթե իրենք կրում են այդ լիցքերը կրում են որոշակի դժվարություններ կախված տոհմի համակարգից եկող լիցքերի եւ ուբերժինյաների հետ, նրանք աշխատելով նախ ձեռք են բերում լրացուցիչ ռեսուրս իրենց տոհմից եւ ավելին այդ ռեսուրսը փոխանցում են իրենց հաջորդ սերնդին։ Շատ հարցեր են նվիրված թվերի վիբրացիաներին եւ ես սիրելիներս ես չեմ կարող այդ թվերի վիբրացիաների ուղղված ձեր հարցերը պատասխանել, որովհետեւ դրանք շատ երկար ժամանակ կխլեն եւ շատերը նաեւ գրում են իրենց ծննդյան տվյալը եւ ասում են ինչ կասեք։ Ես խնդրում եմ, որ նման մարդիկ
ուղղակի մտադրություն ստեղծեն անցնելու այս նումերալոգիան, կազմելու իրենց քարտը եւ իմանալու թե ինչ է ասում տիեզերքը թվերը իրենց մասին։ Նշեմ, որ մենք արդեն ունենք մեկ ավարտած կուրս բազային նումերալոգիայի շրջանավարտներ եւ Հայաստանում արդեն ունենք նումերոլոգներ, որոնք աշխատում են ակառանումերալոգիայի պրակտիկայով։ Եվ իհարկե այս ֆորմատում ես չեմ կարող այդ թվերի վիբրացիաները բացատրել այստեղ։ Հիմա դրա համար կա անհատական կուրս, դրա համար կա կոնսուլտացիա, ինչպես նաև կա նաև հատուկ կազմակերպող ինտենսիվներ վճարովի եւ անվճար հավաքույթներ, որը ես միշտ բարբերաբար անց եմ կացնում եւ կատարում եմ եւ մարաթոններ, որը հենց հիմա ենք անցկացնում տոհմի թեմայով եւ այլն։ Դրանց համար ուղղակի պետք է անդամագրվել խմբում, հետևել հայտարարություններին եւ շատ ազատ կերպով մասնակցել։ Մեկ այլ հարց ինձ ուղղել են էլի տոհմի հետ կապված, տոհմի վերաբերյալ, հիմա կարդամ, հնարավոր է մարդու ազգանունը փոխվի եւ փոխվի դրանով փոխվի իր ամբողջ կյանքը, կրկնվող սցենարները ներողություն, այսինքն նրանք իրենց կյանքի ընթացքում միշտ բախվում են նույն սիտուացիային, այսինքն նրանք կատարում են, նրանց գործերը գնում են լավ, բայց բոլոր նախադրյալները կա, որպեսզի լավ լինի, բայց միանգամից վատանում է գործերը, միանգամից իրենց բոլոր այդ ջանքերը հոդս են ցնդում եւ միանգամից փլուզվում է ամեն ինչ եւ մարդիկ սկսվում են նորից, հա, սկսում են նորից։ Սիրելիներս, նշեմ, որ այո, նման սիտուացիաները իրոք կյանքում շատ են կատարվում, բայց տվյալ դեպքում պետք է առանձին, ասենք, տեսնել, թե ինչն է, իրոք դա կապված է ազգանվան հետ, բայց ես կարող եմ ասել, որ այո, ազգանվան փոխելու հետ կարող է առաջանալ նման պատճառ, նման հետևանքներ, եւ ես կարող եմ հիմա երկու բառով նշել, թե որն է այդ դրա պատճառը, հա, ինչու է ազգանման փոփոխությունը մարդու կյանքում այսպիսի լուրջ փոփոխությունների առիթ տալիս։ Առաջին հերթին ես ցանկանում եմ, որ իմանանք, որ ելնելով մեր ազգային էթնիկական, մեր տոհմի էգրեգորիալ համակարգի ներսում գոյություն ունեցող օրենքներից եւ դրույթներից, իհարկե ես ասում եմ մեր, որովհետև կան այլ օրենքներ, այլ դրույթներ եւ ամեն էգրեգոր ունի իր տոհմի էգրեգորալ դրույթում ունի իր օրենքներն ու դրույթները եւ ես խոսում եմ հենց մեր օրենքների ու դրույթների մասին, որովհետեւ եթե մենք խոսենք հրեաների մասին, ապա նրանց մոտ հակառակն է գործում։ Իսկ մեր օրենքներով ազգանունը տրվում է հայրական։ Բոլոր դեպքերում ազգանունը պետք է կրի հայրականը։ Ես խնդրում եմ, որ բոլորը լավ իմանան, այն միայնակ մայրերը, ովքեր երեխաներ են ունենում, որոնց հայրը, ճակերտավոր հայրը, ես չեմ արդարացնում, լքում են այդ երեխային, չեն ուզում իմանալ այդ երեխայի մասին, անունն էլ չեն ուզում լսել, խնդրում են այդ կնոջը, հղի կնոջը, որ ազատվի այդ երեխայից, իրեն պետք չի եւ այլն, ինչ տեսակի բարբարոս մոտեցումներով եւ ներշնչումներով էլ մոտենան այդ հայրերը, բայց ես խնդրում եմ հասկացեք, որ երեխան ծնվում է հոր ազգանունով։ Դուք ուղղակի իրավունք չունեք երեխայի ազգանունը դնեք ձերը, իհարկե բացառությամբ շատ, չգիտեմ, էքստրեմալ կամ շատ յուրահատուկ պատճառներից դա ձեր խնդիրն է ու դա ձեր ընտրությունն է։ Ձեր ընտրությունն է ինչ ազգանուն կտաք ձեր երեխային, բայց տոհմի օրենքներով
Երեխան պետք է կրի հոր ազգանունը, ու սա շատ կարևոր է, անգամ եթե այդ հայրը չի ուզում ճանաչել իր երեխային, եւ սա պետք է իմանա յուրաքանչյուր մարդ, որովհետեւ առաջին հերթին երեխան ծնվում է իր համար, երեխան դուք եք ունենում, բայց երեխան իր կյանքն ունի, այդ երեխան լիովին իր կյանքը ձեզ չի պատկանում, որովհետև այդ երեխան ունի այլ հոգի, այդ երեխան այլ հոգու տեր է եւ այդ երեխան իր կյանքը եւ իր նրա կյանքը եւ ճակատագիրը ձեզ չի պատկանում, երեխայի կյանքը չի սկսվում ձեզնից, ճիշտ է երեխայի կյանքը ձեզնով է սկսվում, բայց նա չի սկսվում հենց ծննդյան, չի որոշվում, բնորոշվում միայն ծննդյան օրով, նրա հոգու պատմությունը երկար է, նա չի ծնվել այս պահին, հենց նոր է սկսվում իր կյանքը, նա ծնվել է իր հոգու պատմությամբ, որի համար, որի մարմնացման պայմանագրի համաձայն նա լույս աշխարհ է եկել, դրա համար պետք է ճիշտ մոտենալ այս հարցին եւ իմանալ, որ երեխան առանձին հոգի է եւ այդ երեխան իրավունք ունի կրելու իր հոր ազգանունը, ով էլ նա լինի, դուք չեք կարող արգելել երեխային երբևէ մեծանա ու գտնի իր հորը, իր նախնիներին, նրա համար, որ դուք եւ իր հայրը ճիշտ փոխհարաբերություններ չեք ստեղծել եւ նա չի կարող ամենակարևորը որ այստեղ չի պայմանավորվում միայն հոր հետ չի պայմանավորվում այդ ազգանունը իր մեջ մեծ ներուժ է պարունակում որովհետեւ դա մի ամբողջ ցեղի մի ամբողջ ազգի վիբրացիա է եւ երեխան կրում է այդ վիբրացիան իսկ հոր պատճառով երեխային այդ վիբրացիայից կտրելը նշանակում է նրա ցեղից կտրել երեխային ցեղից կտրել եւ ցեղի աջակցությունից երեխային զրկել ցեղը այս կերպ երեխային վտարում է եւ չի աջակցում հասկանում եք դա շատ կարեւոր բան է եւ չպետք է ձեր անձնական խռովմունքը վիրավորանքը ամբիցիաները ստորադասեք այդ նոր սկսվող կյանքի ճակատագրի հետ եւ զրկեք նրան իր նախնիներից եւ իր տոհմի եւ օշնանքից եւ ռեսուրսից եւ ամեն ինչից դրա համար մարդը իրավունք չունի խախտելու տոհմի կանոնները սա տոհմի կանոնների խախտում է ըստ որի երեխան վտարվելով տոհմից կարող է կտրվել այդ տոհմի աջակցությունից եւ նրանից ռեսուրս չստանալ իսկ յուրաքանչյուր մարդու համար շատ կարեւոր են երկու կողմի ռեսուրսները եւ ասեմ որ կան շատ ռեսուրսներ կան շատ այսպես բարիքներ, հա, որոնք երկու ռեսուրսների համակցությամբ են ստեղծվում։ Դրանից է հենց փողը մատերիան մորից է գալիս, իսկ էներգիան հորից է գալիս։ Այսինքն ֆինանսական հաջողությունը մարդու համար կապված է երկու էներգիաների համակցությունից՝ մատերիայի եւ էներգիայի, հա, դրանք երկուսը գալիս են հոր կողմից։ Բացի դրանից հայրը մարդու համար կարիերան է, մայրը մարդու համար իր երջանկությունն է, հա, իր ֆինանսական վիճակն է։ Շատ կարևոր են այս հանգամանքներին հետամուտ լինելը եւ դրա համար, այո, կարող է այս հանգամանքը դառնալ ձեր խնդրի պատճառ եւ մեկ ավելացում, որ պարտադիր չէ, որ հիմա մարդը փոխի ազգանունը, հա, դե եթե հնարավոր չէ, պարտադիր չէ, որովհետև էներգետիկ համակարգում այս էներգիաների հետ աշխատելը կտա իր արդյունքները եւ այստեղ խորհուրդ է տրվում, որ այն մարդը, որը չի գրել իր հոր ազգանունը, գրել է մոր ազգանունը, նա պետք է էներգետիկ կապը վերականգնի հոր էգրեգրի հետ, հոր տոհմի հետ եւ
հարազատների ձևով, տրանսպերսոնալ պսիխո կորեկցիաների ձևով եւ այլ ճանապարհներով նա պետք է ուղղակի իր կոնտակտը եւ իր էներգետիկ կապը վերականգնի հոր ցեղի հետ, եթե անգամ հնարավոր չէ հոր միջոցով, ապա ամբողջ իր հոր հարազատների միջոցով, հոր նախնիների միջոցով, հոր տոհմա ծառի միջոցով, հա։ Ահա։ Իսկ հիմա անցնեմ մյուս հարցերին, որը տրվել են հենց հիմա ինձ, անցնենք մի րոպե Մարիի հարցերին, ուրեմն Մարին նշում է, թե ինչպես կարելի ազատագրվել անեծքի թուղթ ու գրի ուժից, 3 քույր ենք, 3-իս մոտ էլ ամուսնությունը անհաջող է եղել, միայն իմ համարձակությունն ու վճռականությունն է օգնել բաժանվել, մյուս երկուսը հիմա դիմանում են եւ մի րոպե դիմանում են եւ արդյոք ինձ մոտ դրական փոփոխությունները կանչելով քույրերիս էլ կարող եմ օգնել։ Շատ մեծ ընդհանուր հարց է տվել մեր Մարին մեզ եւ կաշխատեմ արագ պատասխանել։ Ուրեմն այո, թուղթու գիրը, անեծքը եւ նման բոլոր տեսակի գործողությունները մենք թե նումերոլոգիայի լեքսիկոնով, թե ընդհանուր, ասենք, մեր դպրոցի, հա, պրոֆեսիոնալ դպրոցի mind processing-ի լեքսիկոնով մենք անվանում ենք էներգետիկ գրող։ Բոլորը էներգետիկ գրողներ են, կապ չունի թուղթ ու գիր է, կապ չունի անեծք է, կապ չունի աչք է, հա, դա համարվում է էներգետիկ գրող եւ նրանք շատ լուրջ աշխատանքի միջոցով կարողանում են տրանսֆորմացվել եւ այո այս գրողները կարող են նույնիսկ աբետ բիզբրաչիա դառնալ մարդկանց համար, հատկապես կանանց վրա է շատ ազդում այս հանգամանքը եւ ամուսնության անհաջող ամուսնության պատճառ է դառնում եւ եթե արդեն հայտնաբերված է որ տոհմի համակարգում կա այդպիսի ծրագիր շատ գիտեք ինչ սկզբում մենք աշխատում էինք այդ կոչվում էր ռասկոպկա, հա, կամ ռասկոպկա կամ սամարասկոպկա մենք դրա միջոցով մենք գտնում ենք բուն պատճառը հետո աշխատում ենք այդ պատճառի տրանսֆորմացման հետ, բայց հիմա նոր ժամանակներում ժամանակը այնքան թեթևացել է եւ այդ զոհի էներգիաները վերանալով եւ կարման իր այսպես կամած անհայտանալով դարել է ավելի թեթև եւ կարմայական այսպիսի խնդիրները կարելի է ավելի հեշտ կերպով տրանսպերսոնալ մեդիտացիաների կերպով շտկել նաեւ տոհմի հետ տարվող տարբեր աշխատանքների, մեխանիզմների, պրակտիկաների, ասկեզների, մեդիտացիաների միջոցով աշխատել եւ դրանցից ազատվել եւ նշեմ, որ դրանք հնում էր, որ շատ ահավոր, շատ դաժան բաներ էին, դրանք հիմա շատ թեթև են եւ դրանց ազդեցությունները արդեն ավելի են թեթևացել եւ կարելի ասել, որ նրանք հիմա մեր այսպես համակարգում մեր տեսադաշտում այսպես պղպջակների նման արդեն կարծես շողում են եւ բացվում են եւ ցույցում են առաջացնում, որ դրանց հետ աշխատել, հա, դրա համար այո, դա հնարավոր է, իսկ ինձ վերաբերվում է այն հարցին, որ կարող է մարդը իր տոհմի հետ աշխատել եւ միանգամից մաքրել իր ընտանիքին, այո, կան այնպիսի աշխատանքներ, երբ ընտանիքի անդամը կամ տոհմի անդամը ճիշտ համագործակցության իր ներդրումով, էներգետիկ ներդրումով աշխատում է տոհմի համակարգում այս կամ այն ծրագրի վրա,
եւ նա ոչ միայն իր ընտանիքին է ազատում այդ ծրագրից, այլ ընդհանրապես իր տոհմի աղջիկներին կամ տոհմի տղաներին բոլորին է ազատում այդ խնդրից, եթե մյուս ուրիշ անդամները չունեն առանձին ատականներ, հա, անհատական գրոհներ, ուղիղ առաջնորդված իրենց հասցեին։ Սա իրոք շատ կարևոր աշխատանք է եւ ես գտնում եմ, որ Մարի հարցին կարող եմ պատասխանել, որ ընտանիքի ներսում, տոհմի ներսում, եթե գալիս է իր նախնիների համակարգից, իրենք նու պարզելով կամ չպարզելով էներգետիկ համակարգում աշխատելով այդ էներգիաների հետ կարող են տրանսֆորմացնել այդ էներգիաները միաժամանակ բարելավելով իրենց ներկա տոհմի անդամների վիճակը նրանց ծննդյան իրավունքով եւ եթե դա արդեն շատ է ուշացված, ասենք շատ էներգիա է ծախսված, շատ են հյուծված կամ արդեն շատ դժվարություններ են ստեղծել իրենց համար այդ անեծքի պատճառով, ապա ես վստահեցնում եմ, որ այդ ծրագրերի տրանսֆորմացումը կազատի իրենց սերնդին հաջորդ սերունդներին նման պրոբլեմի կրկնելուց եւ սցենարները կրկնելուց։ Եթե ուրիշ հարց կա, Մարի ջան, խնդրում եմ։ Խնդրում եմ նշի, բավարարված ես, թե էլի ուրիշ հարցեր կան։ Փետրվարի 2-ին, մի րոպե։ Վաղվա եթերը էլի Zoom-ով է լինելու, այո, վաղվա եթերը լինելու է Zoom-ով, կարող եմ հենց այսօրվա վերջում, մեր հանդիպման վերջում նշել, թե մոտավորապես քանիսին, մոտավորապես կլինի 6-ին կամ 7-ին եւ կոնկրետ ժամը կնշեմ վաղը, առավոտյան կնշեմ, եթե ինչ-ինչ պատճառներով հայրը վերցնում է իր մոր ազգանունը, հետեւաբար երեխաները նույնպես դա ինչպես կբացատրեք։ Դա կբացատրեմ նրանով, որ հայրը խախտել է տոհմի օրենքը եւ կրկին անգամ խախտելով իր երեխաներին տվել է այդ ազգանունը եւ եթե կան ուրիշ այսպես ստույգ արդարացնող պատճառներ, որ նա պետք է վերցներ այդ ազգանունը, դա արդեն անձնական խնդիր է, իսկ եթե տոհմի ներսում կան դրա հետ կապված դժվարություններ, ասենք դրա հետևանքով կապված ինչ-որ անախորժություններ կամ խնդիրներ, ապա եթե լուրջ է խնդիրը, ես խորհուրդ կտամ գոնե երեխաների ազգանունը փոխի, եթե դժվարություններ է առաջացնում, եթե չէ, գոնե հասկանա, որ օրենք է խախտել եւ աշխատի շտկել իր սխալը։ Ամուսնու ազգանունը վերցնելը ինչ վտանգներ է պարունակում։ Ահա, շատ լավ հարց տվեց մեր Արմինե Գրիգորյանը, ես այ հենց ուզում էի, որ ահա Մարին բավարարված է, ես ուզում եմ շարունակեմ այս թեման, շատ լավ հարց տվեցիք եւ ուզում եմ շարունակել ազգանվան թեման, հա։ Տղաները երբեք չպետք է փոխեն իրենց հայրական ազգանունը եւ այսպիսի մի հետաքրքիր բան են ասում տոհմագետները, ասում են տղայի ազգանունը սկաֆանդր է, իսկ աղջկա ազգանունը հագուստ։ Սկաֆանդրը փոխել չի կարելի, հա, բայց հագուստը կարելի է փոխել։ Հիմա այստեղ աղջիկների եւ տղաների նկատմամբ խնդիրը լրիվ ուրիշ է դառնում։ Աղջիկը ծնվելով էլի անպայման պետք է կրի իր հոր ազգանունը։ Սակայն նա իրավունք ունի իր կյանքի բոլոր էտապներում իր ազգանունը փոխել մի քանի անգամ ընդունված ներքին օրենքի համաձայն։ Այսինքն, եթե նա ամուսնանում է, որովհետև տոհմի համակարգում կա օրենք, որ ընտանիքը ցանկալի է, որ կրի նույն ազգանունը, սակայն չի պարտադրվում աղջկան, ներողություն, հարսին, հա, ամուսնացող աղջկան անպայման փոխի իր ազգանունը։
զույգերը, ամուսնացող զույգերը երկուստեք իրենք են որոշում, որ աղջիկը փոխի ազգանունը, թե չփոխի, եւ աղջիկը միանշանակ ունի իրավունք փոխելու իր ազգանունը եւ չփոխելու իր ազգանունը։ Այստեղ ոչ մի վատ բան չկա, ոչ մի օրենքի խախտում չկա եւ աղջիկը կարող է փոխել իր ազգանունը, նույնիսկ նա բաժանվելով այս ամուսնուց եւ ամուսնանալով մեկ ուրիշի հետ, նա ելի կարող է փոխել իր ազգանունը, իր մյուս ամուսնու ազգանունը, քանի անգամ ամուսնանա, այնքան անգամ նա իրավունք ունի փոխելու իր ազգանունը, որովհետև աղջիկը ծնված օրից իրավունք չունի փոխելու իր ազգանունը, պետք է գրվի հոր ազգանունով, բայց ամուսնանալուց հետո նա կարող է փոխել իր ազգանունը, ինչպես հագուստ, հա, ինչպես ասում են տոհմակետները։ Սա դրա վերաբերյալ տեսնեմ էլ ինչ հարցեր կա, որ չեմ պատասխանել։ Ինձ թվում է ես արդեն համարյա բոլոր հարցերին պատասխանեցի, կան հարցեր, որոնք այնպիսի հարցեր էին, որոնք արդեն նումերոլոգիական կոնսուլտացիայի կարիք ունեն եւ նման մարդկանց ես արդեն տեղեկացրել եմ։ Ну, ժողովուրդ ջան, հիմա եթե ունեք էլի հարցեր, խնդրեմ կարող եք ուղղել, եթե ունեք հարցեր մեր նումերոլոգիայի կուրսի վերաբերյալ եւ ունեք այլ հարցեր, կարող եք ուղղել ձեր հարցերը։ Եթե չէ, ուրեմն ավարտենք, հա, եթե հարցեր չկան, ուրեմն ավարտենք։ Արմենեն հələ հարց է գրում։ Քիչ չեն դեպքերը, երբ կինը ամուսնանում է երկրորդ անգամ եւ ինչ-ինչ պատճառներով իր տղայի ազգանունը փոխում է նոր ամուսնու ազգանունով, ինչ անել այդ դեպքում։ Այո, ես նորից նշեմ, որ տղան պետք է կրի իր հոր ազգանունը, սա տոհմի համակարգի օրենք է, իր իսկական հոր ազգանունը, բայց եթե ընտանիքում կան խորհրդություններ, այլ ունի օջիմ, հա, խորհրդ հայր, եւ այս հայրը շատ լավ է վերաբերվում այդ տղային, իր երեխայի պես է պահում, շատ է հարգում, շատ է սիրում ինքը այդ հորը, ապա նա կարող է իր հատուկ ռիտուալի միջոցով, հատուկ ռիտուալների միջոցով թողնել իր հայրական ազգանունը, պահպանելով պատկանելությունը տոհմի հետ։ Սա հատուկ ռիտուալ է, որը կատարում են տոհմակետները, երբ տղան ցանկանում է իր օջիմի ազգանունը վերցնել, նա դիմում է իր տոհմին, նույնիսկ եթե տոհմի ներսում այդ հոր ազգականների կամ հոր հետ ունի կապեր, նա պետք է անպայման իրենց հետ խորհրդակցի, իրենց թույլտվությունն ու օրհնությունը ստանա, եթե նման process-ը իր համար անհնար է, ապա հատուկ ռիտուալների կերպով տղան կապում է կնքում է իր պայմանագիրը տոհմի հետ, մնալով այդ տոհմի անդամ, չկորցնելով պատկանելությունը տոհմի համակարգից, նա ընդունում է իր հոր ազգանունը եւ ավելի մեղմ տարբերակ է, սիրելիներս, եւ որ այդ տղան եթե շատ է հարգում իր ծնողին, այդ երկրորդ հորը, նա կարող է իր երեխաների ազգանունը փոխել իր օջիմի ազգանունով։ Սա եւս էլի հատուկ թույլտվությամբ տոհմի համակարգում հատուկ ռիտուալի թույլտվությամբ կատարվող ծեսեր են։ Ես որպես տոհմի համակարգի մեջ գտնվող օրենքների եւ էներգիաների վերծանող, ես ձեզ մի քիչ այսպես խիստ կերպով եմ այս ամենը ասում, որպես խիստ օրենք եմ ասում, որովհետեւ մենք այս պահին խոսում ենք այս օրենքների մասին։ Այնպես որ խնդրում եմ շատ այդպես խստորեն մի մոտեցեք եւ դրան այդպես շատ սկզբունքային մի մոտեցեք, եթե դա ձեզ դուր չի գալիս, բոլորին որոշ մարդկան դա դուր չի գալի եւ գտնում են որ դա անհեթեթություն է, ապա կարող են անտեսել եւ հաշվի չառնել։ Բայց ես հիմա խոսում եմ մեգրեգորների, օրենքների, ներքին օրենքների մասին, որը եւ վկայում եմ, վստահեցնում եմ, որ սրանք
կարող են մարդու կյանքում էներգետիկ ազդեցություններ ունենալ համեմատաբար լավ եւ վատ ազդեցություններ ունենալ եթե մարդը ճիշտ է վերաբերվում եւ ճիշտ է համագործակցում իր տոհմի հետ Նունե ջան, երևի ուրիշ բրաուզերով մտնես կամ ուրիշ համարով մտնես, եթե ընդհատվում է։ Արմինեն հարցնում է, երբ ամուսինների հասկանունները պատահմամբ նույնն են լինում, դա ինչպես կարող է ազդել։ Շատ լավ կարող է ազդել եւ ընդհանրապես դա ոչինչ չի փոխի, ավելի լավ, որ այդպես է։ Այստեղ պետք է նայել շատ հետաքրքիր հարց, որ ստացվում է այնպես, որ իրենց ընտանիքում ազգանվան տոհմի ներուժի ռեսուրսը նույնն է, կապված ֆինանսական հոսքերի հետ, կարելի է իմանալ, թե ինչ որակի է այդ ներուժը եւ իմանալով այդ որակի վիբրացիայի մասին, կարելի է առաջնորդվել ֆինանսական խնդիրները բարեհարմար կերպով լուծելու համար Եթե կինը ամուսնալուծվել է, բայց շարունակում է կրել ամուսնու ազգանունը, ինչ անել։ Եթե ուզում է փոխել իր աղջկական ազգանունը վերցնել, լրիվ իրավունք ունի փոխել, եթե չի ուզում փոխել, նշանակում է ինքը պետք է հասկանա, թե ինչքանով ինչ էմոցիոնալ կապի մեջ է գտնվում այդ տոհմի հետ եւ ինչքանով է ինքն իրեն բարեհարմար զգում այդ տոհմի էներգիան, ներուժը իր մեջ կրելով, որովհետև ինքը հենց այդ տոհմի անդամ է։ Տոհմի պատկանելության իրավունքով ամուսնալուծված կինը չի բաժանվում տոհմից։ Նա շարունակում է մնալ այդ տոհմի անդամ եւ իր ու ամուսնու իր լքված կապը չի ազդում իր պատկանելության վրա, որովհետեւ նա որոշակի տարիներով եւ այդ տարիները հիմնականում լիիրավ անդամի համար 4-ից 5 տարին է, եթե ինքը այդ տոհմում է, ինքը համարվում է այդ տոհմի համար լիիրավ անդամ Եվ նա համարվում է այդ տոհմի անդամ, այստեղ եթե իրեն կոմֆորտի մեջ չի զգում, այդ ազգանունը իրեն խանգարում է իր կյանքի տարբեր ոլորտներում ունենում է դժվարություններ եւ կապում է պատճառը դրա հետ, ապա նա կարող է փոխել իր ազգանունը, բայց ասեմ, որ դա իրեն տոհմի պատկանելությունից չի զրկում, որովհետեւ նա մնում է այդ տոհմի մեջ եւ այսպիսի մի օրենք կա տոհմի համակարգում, ով մտավ տոհ, նա այնտեղ էլ մնում է եւ ամուսնալուծությունը չի ազատում մարդուն այդ տոհմից։ Խոսքի հետ ես հիշեցի մի կարևոր հանգամանք, որ կան որոշ տոհմագետներ, որոնք կատարում են ռիտուալներ եւ իրենք հրաժարվում են իրենց տոհմից։ Կան այսպիսի բաներ, էներգետիկ անջատումը տոհմի հետ, բայց դա իմը չէ, ես դա չեմ գտնում, ես չեմ ընդունում դա, որովհետեւ այսօր հնարավոր է ամեն ինչ տրանսֆորմացնել, տոհմից անջատվելը ինձ թվում է բարեհաջող որոշում չէ եւ չի խրախուսվի ոչ մեկի կողմից, առավելապես տոհմի կողմից։ Դրա համար տոհմը մնում է մնայուն, տոհմը մնում է առաջնային եւ նրանցից եկող ռեսուրսները մեզ համար կարևոր նշանակություն ունեն։ Մեզ համար ամենակարևորը ճիշտ համագործակցելն է մեր տոհմի հետ։ Ճիշտ կապ ստեղծելն է տոհմի հետ, այն է ճիշտ վերաբերվել տոհմին, հարգել տոհմին, հարգել նրա բոլոր անդամներին, ընդունել բոլոր անդամների ճակատագրերը, նրանց բոլոր անդամների կյանքի բոլոր սցենարները, նրանց տեղ տալ, ընդունել նաև տոհմի բոլոր վտարված անդամներին, որոնց երբևէ տոհմը արտակցել է
իրենց վատ արարքի, վատ ճակատագրի եւ այլնի պատճառով եւ շատ կարեւոր է այն, որ մենք բոլորին տեղ ենք տալիս, բայց չենք պարտավորվում եւ չենք հանդուրժում նրանց արարքները եւ ճակատագրերը եւ չենք վերցնում մեր վրա այդ բացասական լիցքերը։ Սա շատ կարեւոր է, որ ընդունել եւ հարգել մեր նախնիների հոգիները, բայց պատասխանատվություն չկրել եւ մեր վրա չկրել նրանց ճակատագիրը։ Սա է շատ կարեւոր եւ տոհմին սա է պետք, տոհմին պետք է պատկանելությունը արժանավույնս գնահատել եւ պատկանելությունը արժանավույնս կրել։ Իսկ տոհմի զարյադը, հա, լիցքերը, անեծքը կամ գրոհները կրելը տոհմը հետաքրքրված չէ, հասկանում եք, տոհմը հետաքրքրված է մաքրվելուն, իսկ այդ լիցքերը, որոնք ժամանակին չեն տրանսֆորմացվել մեր նախնիների կողմից, այսօր հնարավոր է տրանսֆորմացնել առանց մեր վրա կրելու։ Այսինքն ավարտել այդ սցենարները տարբեր էներգետիկ պրակտիկաների միջոցով եւ իհարկե նշեմ նաեւ, որ ռաստանովկաների միջոցով շատ հրաշալի մեթոդ է ռաստանովկան այս սցենարներից ազատվելու, այս սցենարների իրողությունը էներգոինֆորմացիոն դաշտում տեսնելու եւ ասեմ, որ տեսնելն ու արդեն հասկանալու ճանաչելը արդեն ապաքիմյան ճանապարհն է։ Սա շատ մեծ ռեսուրս է տալիս մարդուն եւ շատ մեծ գիտակցում է առաջացնում մարդու մոտ այդ տոհմի համակարգի ներսում տեղի ունեցող բոլոր տեսակի էներգետիկ փոփոխությունները, նրանց ազդեցությունները մեր սերնդների եւ մեր վրա շատ կարեւոր է, որ մենք այսօր այս դարաշրջանում մեր այս մարմնացման մեջ հետամուտ լինենք եւ ուշադիր լինենք, նորից եմ ասում, որպեսզի մենք կարողանանք մեր հետնորդների համար լինենք հաջող նախնիներ եւ լավ լիցքեր հաղորդենք մեր հետնորդներին, լավ կառմա հաղորդենք մեր հետնորդներին, որպեսզի նրանք ազատագրված լինեն բոլոր տեսակի էներգետիկ գրոհներից, ծրագրերից, դեստրուկտիվ բջջենյաներից, համոզմունքներից եւ այլն։ Եթե մենք հաղթահարում ենք տոհմից եկած բացասական ծրագրերը տրանսֆորմացնելով դրանք դրական իրադարձությունների, ապա տոհմին վերադարձած էներգիան արդյոք տոհմի որ սերունդներին է առողջացնում։ Շատ լավ հարց տվեց մեր սիրելին ունեն։ Եթե մենք այստեղ եւ հիմա կատարում ենք այդպիսի հրաշալի մի հրաշք տրանսֆորմացիա, աշխատանք մեր տոհմի ներսում, ապա մենք լուծում ենք, ազատվում ենք այդ խնդրից այստեղ եւ հիմա եւ ազատագրում ենք մեր բոլոր նախնիներին այստեղ եւ հետագայում։ Եթե էլ հարցեր չունեք, սիրելիներս, եկեք ավարտենք, եթե կան էլի հարցեր, կարող եք ուղղել մյուս անգամվա մեր հանդիպման ժամանակ, նշեմ, որ ես նման միջոցառումները միշտ եմ կատարում, որովհետև այս հարցերը ինձ արդեն ուղղվում են անձնական նամակներով եւ մեր այս հանդիպումները ոչ առաջինն է, ոչ վերջինը, մենք դեռ կհասցնենք էլի խոսել այս թեմաներով։ Նորից նշեմ, որ իմ նումերոլոգիայի կուրսը անց եմ կացնելու մարտի 2-ին եւ վաղը ժամը 18-ին կամ 19-ին Երևանի ժամանակով ես կոնկրետ ժամը կնշեմ, նայելով իմ ռեժիմին, հիմա չեմ կարող ասել, ես Zoom-ի հարթակում հրավիրում եմ բոլոր նրանց, ովքեր հետաքրքրված են այդ կուրսով, եւ այնտեղ ես խոստանում եմ, որ կանցկացնեմ մի հետաքրքիր էքսպրես դիագնոստիկա, ինձ համար շատ պատահական մարդու հետ, որպեսզի դուք տեսնեք, որ թե ինչպես է աշխատում տեսնեք, թե ինչպես է աշխատում նումերոլոգիան,
թվերի վիբրացիաների վերծանումը, մեկնաբանումը եւ ինչ ազդեցություն է ունենում կոնկրետ մարդու հետ, նույնիսկ եթե գաղափար անգամ չունի թվերից եւ նրանց վիբրացիաներից։ Դե ինչ սիրելիներս, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, վաղվա Zoom-ը երևի չի ձայնագրվի, որովհետեւ նա այսպես հավաքույթ է, որը մենք պետք է պայմանավորվենք մեր հետագա անելիքների մասին, այնտեղ հավաքվելու են պոտենցիալ նումերոլոգիայի խմբի մասնակիցները եւ այն մարդիկ, ովքեր դեռևս կասկածում են մասնակցեն թե չմասնակցեն եւ ուզում են լուրջ տեղեկություններ իմանալ եւ իհարկե բոլորի մոտ մուտքը ազատ է, ես չեմ հրաժարվում, բայց ձայնագրել չի լինի։ Չեմ գտնում, որ նա ինչ-որ թեմա է, իր մեջ ինչ-որ կարևոր ինֆորմացիա է պարունակում հետագայում ուրիշին փոխանցելու համար։ Ահա, այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցանկանում եմ ձեզ ամենայն բարիք, նրանք ովքեր ցանկանում են, կարող են վաղը նորից ինձ հետ հանդիպել եւ իմանալ բոլոր մանրամասներին։ Ես այնտեղ կներկայացնեմ պրեզենտացիան, իմ հաղորդման կուրսի պրեզենտացիան։ Նունեն ասում է բարի գալուստ նորեկներին, Նունե Դավթյանը մեր արդեն պատրաստի նումերոլոգներից է։ Բարի գալուստ ձեր գոլեգաներին։ Ահա։ Դե ինչ սիրելիներս, մնաք բարով, շնորհակալ եմ այսքան ժամանակ ինձ հետ լինելու, շնորհակալ եմ ձեր հարցերի, ձեր այսպիսի լուրջ հետաքրքրությունների վերաբերյալ այս շատ կարևոր ասպեկտների վերաբերյալ, որովհետև սրանք այնպիսի ոլորտներ են, որը քիչ է ուսումնասիրված եւ այնպիսի ոլորտներ են, որի վերաբերյալ տեղեկությունները ամեն տեղից չեք կարող ստանալ եւ ես շատ ուրախ եմ, որ ունեմ արդեն բավականին մեծ լսարան եւ կարող եմ իմ բոլոր գիտելիքները բոլոր հնարավորությունները իմ պրոֆեսիոնալ կարողություններն ու հմտությունները փոխանցել նրանց, ում համար դա շատ կարևոր է։ Ստեսություն ձեզ, մաղթում եմ ձեզ բարի օր եւ ստեսություն բոլորին։ Ես էլ եմ շնորհակալ բոլորից։